Նորվեգիայի Նոբելյան կոմիտեն այսօր Օսլոյում հրապարակել է 2017 թվականի Նոբելյան խաղաղության մրցանակի դափնեկրի անունը։ Good morning, everybody. The Norwegian Nobel Committee has decided to award the Nobel Peace Prize. Նոբելյան խաղաղության 2017 թվականի մրցանակը տրվում է միջուկային զենքի արգելման միջազգային արշավին։ Կազմակերպությունը ստանում է այս մրցանակը միջուկային զենքի օգտագործման աղետալի հումանիտար հետևանքների վրա աշխարհի ուշադրությունը հրավիրելու և միջուկային զենքի արգելման նպատակով նորարարական մեթոդներ կիրառելու համար։ Կոմիտեի նախագահի փոխանցմամբ միջուկային զենքը գոյություն ունեցող զինատեսակներից առավելավերիչն է այդ զենքի չտարածման ջանքերի հետ մեկտեղ անհրաժեշտ է պայքար մղել այն ընդհանրապես արգելելու համար։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ առավել քան երբևէ հրատապ է միջուկային զենքի օգտագործման սպառնալիքը։ Որոշ երկրներ արդիականացնում են իրենց միջուկային զինանոցը, բացի այդ, ինչպես Հյուսիսային Կորեայի օրինակն է վկայում։ Կա իրական վտանգ, որ էլ ավելի մեծ թվով պետություններ կփորձեն ձեռք բերել զենքը։ ICAN հապավումով հայտնի միջուկային զենքի արգելման միջազգային արշավը հանրային դաշինք է, կառույցում մեծ խանդավառությամբ են արձագանքել Օսլոյից ստացված լուրին։ Այս մրցանակը հարգանքի տուրք է ամբողջ աշխարհում հանուն միջուկային զենքի արգելման անխոնջ պայքարող միլիոնավոր մարդկանց, ովքեր միջուկային զենքի ստեղծման առաջին իսկ օրերից հրապարակավ բողոքներ են հայտնել այդ մահաբեր զենքի դեմ, պնդելով, որ նման զենքը որևէ իրավական նպատակ չունի և պետք է արգելվի ու վերացվի մեր երկրագնդի երեսից։ ICAN-ը ստեղծվել է 2007 թվականին և ավելի քան 100 երկրներում ունի մոտ 470 գործընկեր կազմակերպություններ։ Այս տարվանից ICAN-ը առաջ է տանում միջուկային զենքի համապարփակ արգելման պայմանագիրը իրականացնելու գաղափարը։ Այդ պայմանագիրը ՄԱԿ-ի նախաձեռնությունն է և ստորագրվել է այս տարվա սեպտեմբերին Նյու Յորքում։